Ան Փաշնյան, դստակ հասկանալով, որ եթե երկու հարց ես տալիս, պատասխանողին հնարավորություն ես տալի պատասխանել այն հարցին, որ ինքն ուզում է, բայց ռիսկի գնամ։ Այո, 96 թվականին Լիսաբոնում եղել է տենց բարձագույն ինքնավարության աստիճանը, բայց դրանից հետո շատ ջուր է հոսել, տարբեր փաստաթղթեր են եղել և իրանք պահվում են դեպոզիտարիայում ԵԱՀԿ-ի, օրինակ այն փաստաթուղթը, որը դուք անձամբ եք հրապարակել կամ եղել առաջին ԵՄ-ում, հետո դուք եք կարդացել կապոնում 20 թվականին, գրված է կողմերի միջև համաձայնեցված ժամկետներում, ՄԱԿ կամ ԵԱՀԿ հովանու ներքո Լեռնային Ղարաբաղի ողջ բնակչության ազատ կամ արտահայտությունը, ողջ բնակչության, այո, թուրքերն էլ էին գալու 25%-ով, ընդհանուր քվեարկության անցկացման միջոցով Լեռնային Ղարաբաղի վերջնական իրավական կարգավիճակի որոշումը, որը կլինի իրավական առումով պարտադիր և կհամապատասխանի միջազգային իրավունքի նորմերին և սկզբունքներին, նկատի ունենալով, որ քվեարկության դրված հարցը կամ հարցերը չպետք է սահմանափակվեն և կարող է ներառել կարգավիճակին բոլոր տարբերակները, ինքնավարության և Ադրբեջանի կազմում լինելու որևէ պնդում ստեղ չկա։ Հիմա բուն հարցը, լավ, իմ մոտ մի տեսակ դեժավյու է, որովհետև անցյալ տարի այսօրին, երբ դուք ներկայացնում էիք կառավարության ծրագրի կատարողականին, ես հարց տվեցի, ասիստեր գրված է կառավարության արդյունքների մասին, այս ծրագրի արդյունքների մասին, դուք հայեցակարգային նոր ելույթ ունեցաք և նույնիսկ ասեցի առաջի անգամը, որ Արարատ Արագածի հետ եք հակադրում, տենց բան չի եղել, հները նորերի հետ հակադրել եք, Արարատ Արագածի հետ առաջի անգամ հակադրեցիք և դուք նոր պետության մոդել եք առաջարկում, այլ ոչ թե սրա կատարողականը։ Դուք ստեղ այսօր ինչ ասում եք, նոր բան չկա, դա անցածի շարունակությունն է։ Հիմա, այս մի տարվա ընթացքում ես արդյունքների մասին եմ ուզում խոսել։ Խաղաղությունը այնքան հեռու է, ինչքան անցյալ տարի այսօրերին։ Թուրքերը մեր տարածքում են, ինչպես անցյալ տարի այսօրերին։ Ավելին ասեմ, հրապարակային սկզբից, ուրեմն, Ադրբեջանի բանգրիքոյան ձերեց վիզավին, Մուստաֆաևը ասես, որ պետք է տարածքները զիջեք, հիմա տարածքները զիջելու մասին խոսում եք դուք, առանց հայլային պանջ ներկայացնելու, գոնե Ադրբեջանից որևէ պաշտոնական մակարդակով որևէ հայտարություն չեմ լսել, դե մենք էլ ջողարի ջրամբարի հյուսիսը կզիջենք։ Ուզեմ հասկանամ, այդ ձեր քաղաքականությունը, որը դուք քնչեցեցիք անցյալ տարի, այս 365 66, լավ, նանչ տարի է, ես 366 տարվա ընթացքում, օրվա ընթացքում, որև է արդյունք դրական մեր պետությանը, տվել է, թե ոչ, շնորհակալություն։ Պարոն Խաչատրյան, ես ձեր ասածի նման չեմ օգտվի ձեր իսկ ընձեռած հնարավորությունից, որպեսզի ձեր տված հարցին չպատասխանեմ, ես կվերադառնամ ձեր հարցին, որ այն ինչ որ դուք մեջբերեցիք, դիվանագիտական լեզվով վերարտադրությունն է նրա, ինչը ես ասում եմ, ես ամբողջ խնդիրը, խնդիրը հետևյալն է, որ մենք մեր քաղաքական վերնախավը մենք ժողովրդին կարդացել ենք այդ բանը գիտահետազոտական բառապաշարով, տեսեք գրածա, որ ողջ բնակցության բան, պարտադիր, էս, էն, միջազգային իրավունքների նորմերին համապատասխան և հասկանալով, որ պետք է լրացուցիչ բան պտի լինի, բացատրություն պտի լինի, որովհետև ժողովրդը սենց աչքերով նայում ասում է, այս ինչ է գրած, ասում ենք ուրեմն դա գրած է, որ Լեռնային Ղարաբաղը չպետք է լինի Ադրբեջանի կազմում, մինչդեռ իրականությունը ուղի հակառակն է, այդտեղ գրած է, որ Լեռնային Ղարաբաղը պետք է լինի Ադրբեջանի կազմում, այսինքն ինչ որ մեջբերեցիք, այդ մի հատ հոյակապ բան է, հոյակապ կոնտրաստ է, այն ինչ ես ասում եմ, ինչ որ դուք ասում եք, որովհետև ասիք ողջ, այո, ողջ բնակցություն և 25%-ը պետք է գա, ով ասել, որ 25%-ը, ես այդ թեմային անդրադարձել եմ ստեղ, Եվ ասել եմ, ասեմ, եվ այդ թեման կա, ասմա լավ ենթադրենք, կինը հղի է եղել, Լեռնային Ղարաբաղից դուրս է եկել, եվ ծննդաբերել է, ասենք ենթադրենք մի շաբաթ հետո դուրս գալուց, ընդեղ ծնված երեխան հիմա բնակի չա, թե բնակի չի, իսկ նրանից ծնված երեխան բնակի չա, թե բնակի չի, ես հարցի պատասխանն ով գիտի, և ով գիտի, ով ոնց առանց կոնֆլիկտի լուծվելու ես հարցը։ Եթե դուք իսկ զբանեն ընդունել եք, որ Լեռնային Ղարաբաղում կա
կներեք պայմանականորեն ասեմ հայկին եւ ադրբեջանցի կին եղելա եւ հայկին եւ ադրբեջանցի կին ինչի՞ է ձեր կանխավարկածը այն որ Լեռնային Ղարաբաղի ես այդ բանն եմ ասում եմ ես ասում եմ այն ինչ որ այն հակադրություններ են հակափաստարկները որ մենք լսել ենք հիմա ինչի՞ է ձեր կանխավարկածը այն որ Լեռնային Ղարաբաղի հայ կնոջ ունեցած երեխան պետքա մասնակցի այդ process-ին իսկ ադրբեջանցի կնոջ երեխան պետքա չմասնակցի Երկուսն էլ նույն օրը հղի են եղել, հետո այդ իրադարձություններն են տեղի ունեցել, նա գնացել է ծննդաբերել արդեն Լեռնային Ղարաբաղի զորս։ Կողմերի միջև համաձայնեցված ժամկետներում Ադրբեջանն ասում են, հայ իհարկե ընկերներ, ինձ հետ պետք է համաձայնեցրենք։ Շատ լավ, առաջիկա 100 տարում չի լինի այդ հանրաքվեն։ Թող հետ գան, իրար հետ ապրեն, դե կտենանք այդ հանրաքվեի կարիքը կա թե չկա։ Իսկ որ ասում եք միջազգային սկզբունքներին և կանոններին համապատասխան, այդ միջազգային սկզբունքները և կանոնները ձևակերպված են ԵԱԿ Լիսաբոնի գագաթաժողովում, որը ասում է այո ինքնորոշում Ադրբեջանի կազմում։ Եվ երբ որ ասում եք չպետք է ունենա սահմանափակում, այդ նաև վերաբերվում է այդ սահմանափակումը, սենց թե նենց կա ձեր ասած միջազգային իրավունքով, այդ արդեն սահմանափակում է, չի կարող այլ տրամաբանություն լինել, որովհետև սահմանափակում, թե ոչ սահմանափակում, շրջանակի մեջ դա պետք է տեղի ունենա։ Եվ երբ որ ասում ենք, չի պետք լինի սահմանափակում, եւ այդ չպետք լինի սահմանափակումը վերաբերվում է նաև նրան, որ իսկ կարող է Լեռնային Ղարաբաղը պետք է լինի Ղարաբաղ տնտեսական շրջան։ Իսկ ով ո՞նց է այդ բանում հարակվեն որոշում կայացվելու։ Ո՞նց է կայացվելու որոշում։ Միջազգային պրակտիկայում եղել է, որ հանրաքվեում որոշում ոչ թե կայացվում է մասնակցածների բացարձակ թվով, այլ եթե երկու համայնք է, երկու համայնքի մեծամասնություն, օրինակ պետք է կողմ քվեարկի, որ որոշումը կայացվի։ Այդպիսի օրինակ տասնյակ են եղել։ Ես հիմա չեմ ուզում չարաշահեմ, եւ այդպես կարծեմ ասել եմ բանում ասել։ Քննի չանձնարարում ես ամեն ինչի մասին, մանրամասն խոսել ենք։ Եվ ինձ գիտեք ամենաշատը մի կողմից և տխրեցնում է և ուրախացնում է, որ դուք այս ամբողջ բովանդակությունը, որը հրապարակային ասվել է, նորից նույն հարցերը տալիս եք, որոնց պատասխանը ընչել է։ Դուք չեք ասում, այ դու ստեղ որ ասել ես, սխալ ես ասել։ Դուք անդադ նույն հարցը տալիս եք, դա նշանակում է իմ ասածին հակափաստարկ չունեք։ Արձագանք Փաշինյան, ասում եք այդ որտեղ է գրված, Կազանյան փաստաթուղթ, Լեռնային Ղարաբաղի բնակչություն ասելով, հասկացվում է 1988 թվականային ազգային համամասնություններում Լեռնին ապրող բոլոր ազգերը այնպիսի էթնիկ համամասնությամբ, ինչպես եղել է մինչև հակամարտության սկիզբը։ Այսինքն, էդ էլ ձեր հարցի պատասխանը, որը ոչ ես եմ գրել, ոչ դուք, գրել են Մինսկի խմբի համանախագաները։ Միասնական հանրաքվե, այլ ոչ թե այնպես, ինչպես եղավ Կիպրոսում։ Ինքնորոշումը, այո, ենթադրում է բոլոր տարբերակը, դրա համար էլ ինքնորոշում է։ Եվ այն ինքնորոշման հղման, ինքնորոշման իրավունքի իրացումով եկիր մոլորակի վրա ստեղծվել է վերջի պետությունը։ Վերջի պետությունը ինքնորոշման իրավունքի հղում կատարելով է ստեղծվել առանց սահմանափակումների։ Հիմա ինչ ասեմ, շատ շուտով բանակցությունների գործընթացի մասին իմ աշխատությունը լույս կտեսնի։ Եթե նվիրեմ կարողա գրիչի պատմությունը դառնա, կթողեմ ազգային ժողովի գրադարանում, պարոն Փաշնյան, պիտի խնդրեմ, դուք չէ, բայց ինչ որ մեկը նայի, թե չէ դելեն կինոյի նման գիտահետազոտական, միտահետազոտական գրածա, նույն համամասնություններով միասնական հանրաքվե, սահմանափակում չի լինելու, հա, կարող է ժողովուրդն ասի, ես ուզում եմ Զիմբաբվեի մաս դառնամ, բայց ինքնորոշում նշանակում է, մարդկանց տալու են լայն ընտրություն, եւ այդ մարդիկ որը ընտրելու են, դա է ունենալու վերջնական նշանակություն։ Այդքան բան ստեղ չկա սոփեստություն, ստեղ չկա էկլեկտիկ մեկնաբանություն։ Ավարտեք, ժամանակը վաղուց սպառվել է, պարոն Խաչատրյան։ Հասկացա, երկրորդ հարցից կխնդրեի ամփոփիչ ելույթի ժամանակ ամեն դեպքում անդրադառնալ։ Շնորհակալություն։ Զավեշտն էնա, որ այս նոր ձեր տված հարցին էլի մի 5-6 անգամ պատասխանել եմ։ Հեսա հիմա պատասխանեմ, հիմա պատասխանեմ։ Կազանի փաստաթղթում տենց գրած էր, Կազանի փաստաթղթի ժամանակ դուք իշխանություն էլեիք, ընդդիմություն էլեիք, ամեն ինչ, լուծեիք, եղբայր, ով էր ձեզ արգելել։
Կազանի փաստաթուղթը ես որ եղել է, ես կամ բանտում եմ եղել, կամ բանտից նոր դուս եկած եմ եղել։ Ո՞վ էր ձեզ խանգարում, լուծեիք։ 11-ին լուծեիք, 12-ին, 13-ին, 14-ին, 15-ին, 16-ին նենց անեիք, որ պատերազմիք շատ ուժեղ խուսափողներ եք, պատերազմ չլներ։ Բա լուծեիք, 2018 թվականին չգայիք ես ամբյոնին կանգնեիք, ասեիք պատերազմը, որ բանակցային գործընթացը կանգնած է, 11-ին չկարողացաք, 10-ին լուծեիք, 9-ին լուծեիք, 8-ին լուծեիք, 7-ին լուծեիք, 6-ին լուծեիք, 5-ին լուծեիք, 4-ին լուծեիք, 3-ին լուծեիք, 2-ին լուծեիք, 1-ին լուծեիք, 0-ին լուծեիք, 99 թվին լուծեիք, 98 թվին լուծեիք, 98 թվից իշխանություն եք, լուծեիք եղբայր, լուծեիք, այդ որ ասում էիք, այդ որ հիմա սենց ոսկեղենիք բերել եք, այս սենց էր, այդը բուդետ տակ, սենց էր ելնելու, սենց էր, ելներ, թող ելներ, թող ելներ, փաստաթղթի բովանդակությունը չեմ աղճատում ես, միջը, լսեք, դուք հիմա երկու մեջբերում եք անում, փաստաթղթերից, որոնք, նախ, սկսենք դրանից, այդ փաստաթուղթը մերժվել է, այդ փաստաթուղթը չի ընդունվել, ես մեջբերում եմ անում, ԵԱԿ 1996 թվականի, գագաթաժողովի փաստաթղթից, որը ընդունվել է, ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի 4 բանաձևերից, ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի 4 բանավեճերից, եթե բանակցային փաստաթուղթ եք ուզում, ես մեջբերում եմ անում ձեր գովական պրաղեան սկզբունքներից, ինչ եք նույն բանը անդադար ասում, սենց էր ելնելու, սենց պետք է ելնել, թողնել, թողնել։ Շնորհակալություն, պարոն Խաչատրյան, դու արդեն բոլոր հնարավոր